Ծնունդով գյումրեցի եմ, ապրում եմ Երևանում մոտ 15 տարի է։ Հպարտ եմ, որ հայ եմ, գյումրեցի եմ։ Ռեժիսոր դերասան Ալիք Հակոբյանը նկարահանվում է Շանթի անցյալի ստվերներ սերիալում և աշխատում է նորաբաց Friends Cinema կինոպրոդյուսերական ընկերությունում որպես դերասան և պրոդյուսեր։ Վերջերս էլ լուրջ եկավ համար 6 գեղարվեստական ֆիլմը, որի մեջ նույնպես խաղում է, բայց կատակերգություններ։ Մենք քեզ ինչ բրատ, ալա։ Եվրոպական և լատինամերիկյան պարերի շփումք չեմ ունեցել, բայց կուզեմ բացել փոքրիկ գաղտնիք, որ ես 18 տարի Գյումրի քաղաքում երջանկայի հիշատակ Աղասի Շաբոյանի խմբում պարել եմ, ժողովրդական պարերի եմ մասնակցել։ Թագուին պարտադրում է, որ ես համահունչ ձևով պարեմ, այնպես ինչպես որ պարում են պրոֆեսիոնալ լատինամերիկյան պարողները։ Շատ ինտուզիազմով է վերաբերվում մեր պարապմունքներին։ Մենք երկուսով դեռ պիտի շատ առաջ գնանք, մենք պատրաստ ենք։ Սկզբից իրայդ միշտ դուքով էի խոսում, որտեղ ինձ մեծա, բայց արդեն սովորեցի դու եմ խոսում։ Ձախ, աջ, ձախ, աջ, ձախ, աջ։ Լավ աստացում, հույսով եմ, խապում եմ, լավ եմ անում, որովհետև ստացում եմ։ Ես էլ եմ շատ սիրում հայկական պարեր, մանավանդ Արագվասի կեսից։ Ձերքը ուղի։ Ահ, ծավ։ Ձերքս վնասվել է, շատ անսպասելի, երկու երեք տեղից ճակեր ունի։ Մտացում ենք, որ չեմ լավանա, չեմ չի վերականգնվի, բայց պարկասու ունենց տեղիցա, որ ձերքը կարելի է շարժել։ Վստահ եմ, հայտ եմ ներկայացնում, բոլորին հաղթելու եմ, հայտենց։